Ինչի՞ ես նախագահական ամառանոցները դրել տակ նստեք քո ընտանիքի տակա դրել նստեք։ Նախագահական ամառանոցները դուր Արցախից եկածներին։ Գնա քո այն հավաբնում նորից ծվարի են երրորդ մասի են, չգիտեմ որ հարգում։ Խես Մայբախի մեջ, այդ Մայբախը եսի մինչա դուր երկու օքել դրա մեջ կմնան յոլա կետան։ Կառավարության շենքը դուր Արցախցիները, կտրտի սենյակները դուր բաղնիկ զուգարաններով թողան ապրեն։